ai dovea să nu rețin siru. Nu rețin siru. Siru mă încărchin. O ieri princevis calorii zdar dac. Tă nu în mar mine si șum până azdov. Ieri pot ne surcinerea în șețnă. Եվ քո գունազարդ քնի փոխարեն անկնությունն է փռում սպիտակ, երբ աստղերն իրենց կլորակ սանրով մազերը տեսանրում, իսկ դու վերստին շայնքի սովոր քո մազերի մեջ նույն հանգստարար մատներն ես գում, երբ օտար մեկի շարժումի դեմքի նմանությունն է հրումոտավոր, ոտերը դե ասես դնում գիպսի մեջ, իսկ միտքդ բեկում այնպես կտրական, ինչպես լույսերի վետվետումներից երկաթկծերն է կարծես չարթոթվում, երբ անձրևներից հողն է ասես թթվում, և հասկանում ես, որ մարդը ի վերջո նորից չի սիրում, սիրում է կրկին, քանզի կամտին մի կխելություն, քանզի նման է հանման գումարման, այդ մենք չենք դնում լուծվելի խնդրում, քանզի դեպետև բախտ մենք ենք փնտրում, բայց բախտն է մեզ ընտրում, ուստի մինչև իսկ սիրարատ հոգին, նորից չի սիրում, սիրում է կրկին։